Նախ Արադ Միրզյան, այստեղ հարցնում եմ, ինչի՞ ես թվում, որ դուք մի բան գիտեք, մենք չէ։ Ինձ թվում է, նայելով իրավիճակից ու ձեր գործողություններից, ինձ թվում է մենակ ինչ չի թվում, երկու բանի եմ ուզում ընդամենը անդրադառնալ։ Խաղաղության դարաշրջանի մասին այսօր արդեն երկրորդ փորձն էր, ու ամենամեծ դավաճանությունը ձեզ հետ ընտրած մարդկանց հանդեպ, այն ինչ որ դուք անում եք, այն գործընթացի մեջ, որ դուք եք, դրա ամբողջ հետևանքները գցել այդ մի քանի 100,000 մարդկանց գրպանը։ Եթե տենց եք ուզում այդքան հպարտանում եք նրանով, որ կարեցել եք խաբել աղետ հաղթահարած կամ ողջ ամբողջությամբ հաղթահարած ժողովրդին, խաբելով իրենց, ասելով, որ խաղաղություն եք բերում, շնորհավոր է, ձեր հաղթանակն է, միակ հաղթանակը միջև հիմա, որովհետև ինչով եք խաբել, որտեղ ասել եք խաղաղություն եք բերում, չեք ասել ինչ գնով։ Հիմա ես հարցնում եմ, որն է այդ խաղաղության գինը, որովհետև խաղաղությունը նպատակը չի կարա լինի, նպատակը ազգի հարատևումն է, խաղաղությունը միջոցն է, դրան միջոցներից մեկն է ընդամենը ասնելու։ Եթե այդ խաղաղության գինը այն է, որ օրինակ Արցախ չենք ունենալու, եթե խաղաղության գինը այն է, որ ցեղասպանության նկարների գունավոր տարբերակներն ենք ունենալու, ինձ ու վստահ եմ մեր 100,000-ավոր քաղաքացիներին տենց խաղաղություն պետք չի։ Երկրորդ բանը, որ ում հետ եք էլի համատվում, Արամ Մանուկյանի հետ եք համատվում, Սիմոն Վրացյանի, որդու կորցրած Քաջազնունու, ամբողջ կյանքը թշնամու դեմ առաջին ճակատում պայքարած Ռուբեն Տերմինասյանի, ասենք ում հետ եք դուք ձեզ էլի համատում։ Գիտեք, երբ որ Սիմոն Վրացյանը խոսում էր թուրքերի հետ խոսակցությունից, իրան հա բան չէր առաջանում, իրան նկատմամբ հարցեր ու կասկածներ, որ կարող է ինքը բան անում, դժուր դավադիր ու կործանման կբերի, որտեղ այդ մարդու ամբողջ կյանքը հակառակ բանի մասին է։ Ձեր դեպքում այդ կասկածներ առաջանում է, որովհետեւ ոչ միայն բանը կա, դրա հիմնավոր բոլոր հիմքերը կան, մի անգամ ցույց եք տվել, որ ինչ ուզում ենք բանակցում ենք, այդ որտեղ կարա հասցնի։ Ընդհանրապես այդ առաջին հանրապետության հետ գործիչների հետ համատվելը ձեր ուժի մոտ ոնց որ կարմիր թելի պես անցնում է, էլ ինձ թվում է իրականացված այս երազանքների արտացոլումն է, բայց մի հատ այլ եմ կրկնում, անունները կարդացեք, ում հետ եք համատվում, ու տարբերությունը այդ անունները մենակ իրար կողք դնելով արդեն ակնհայտ է, եւ երկրորդը, հասկացա այդքան վատ բան ինչ կա, ռեվանշ նշանակում է փոխհատուցում։ Այո, փոխհատուցում արդար լինելու է, իմ ամբողջ կյանքը ոչ միայն իմը, դրա մասին է, եթե ձեզ այդքան վախեցրեց այդ արտահայտությունը, երևի հանդիպելու ենք հակառակ ճակատներում։ Չհասկացա ինչ կա փոխհատուցման մեջ վատ բան։